Խնայել նույնիսկ այն դեպքում, երբ ունես քիչ եկամուտ։ Ահա 3 պարզ քայլ խնայել սովորելու համար։ Եվ այո, մենք չենք առաջարկում հրաժարվել սիրեղի թանկարժեք սուրճից։ Առաջին քայլ. առանձնացրու գումարի այն չափը, որը մի կողմ ես դնելու։ Կլինի դա եկամտի 1, 10, թե 20%-ը։ Շատ ավելի կարևոր է սովորություն ձևավորելը, ոչ թե ինչքան գումարից ես սկսում խնայել։ Ունեցիր խնայողության նպատակ, օրինակ, հասնել խնայած առաջին 100,000 դրամին։ Երկրորդ քայլ. կարգավորիր հաշիվներդ այնպես, որ ստացածդ եկամտից որոշակի գումար ավտոմատ փոխանցվի խնայողական հաշիվ։ Կամ կիրառիր զերոյացման մեթոդը։ Ամեն անգամ, երբ հետևում ես հիմնական հաշվիդ վրա եղած գումարին, խնայողական հաշվիդ փոխանցիր այնքան, մինչև հիմնական հաշվին մնա կլոր թիվ։ Երրորդ քայլ. խնայած գումարով ներդրում արա կամ սեփական կարիքների համար, կամ ներդրումային հաշիվներում։ Հիշիր, խնայելը ոչ թե այն է, ինչ մնում է ծախսելուց հետո, այլ այն, ինչ դու առանձնացնում ես մինչև ծախսելը։ Հետևիր մեզ ավելին իմանալու համար։